վեց մթերք, որոնք վտանգավոր են սրտի առողջությանը, մենք դրանք օգտագործում ենք ամեն օր։ Հավասարակշռված սննդակարգը կարևոր է օրգանիզմի նորմալ կենսագործունեության համար։ Head Insider.net-ի հաղորդմամբ սրտի և անոթների առողջությունը պահպանելու համար հարկավոր է նվազագույնի հասցնել մթերքի օգտագործումը, որը բացասական ազդեցություն է ունենում դրանց աշխատանքի վրա։ Պանիր. Պանիրը մեծ քանակով ճարպեր է պարունակում, ինչպես նաև խոլեստերին։ Եթե հաշվի առնենք նաև այն հանգամանքը, որ պանիրը հաճախ է համադրվում կարաքի հետ, օրգանիզմը մեծ քանակով խոլեստերին է ստանում, որը կարող է վնասել առողջությանը։ Կարմիր միս։ Մասնագետները խորհուրդ են տալիս օրվա ընթացքում 180 գրամից ավելի միս չօգտագործել։ Կարմիր միսը կարող եք փոխարինել ձկով կամ հավով։ Աղ։ Մեր կողմից օգտագործվող մթերքը մեծ քանակով աղ է պարունակում, իսկ օրվա չափաբաժինը կազմում է 2.5 գրամ։ Ուշադրություն դարձրեք սննդակարգին և նվազագույնի հասցրեք աղի օգտագործումը։ Ալկոհոլ. Չոր գինին օգտակար է սրտի և անոթների առողջությանը, սակայն միայն այն դեպքում, երբ օգտագործվում է չափավոր։ Դրա ավելորդ քանակը վերածվում է թույնի։ Թխվածք. Տորթերը, փկաբլիթները, ալյուրից պատրաստված մթերքը մեծ քանակով խոլեստերին են պարունակում։ Խոլեստերինի մակարդակի բարձրացումից և բարդություններից խուսափելու համար հարկավոր է նվազագույնի հասցնել այս մթերքի օգտագործումը։